Գևորգ, շնորհավոր մեկնորակում տեղափոխվելու կապակցությամբ, ինչ տպավորություններ ունես? Շնորհակալություն, տպավորություններս լավ են, լավ թիմ, լավ ուժեղ թիմ, լավ ֆուտբոլիստներով հավաքված, կազմակերպ կոլեկտիվը շատ լավն է, արդեն խնդիրներ չկան, շատ հեշտ մեր վեցի թիմի հետ, դա կասեմ, որ լավ մարզիչներ, լավ ղեկավարություն ու լավ ֆուտբոլիստներով հավաքված թիմ։ Թիմում շատերի հետ խաղացել ես նախկինում, հիմա այս նոր կոլեկտիվում քեզ ինչպես ընդունեցին? Ճիշտ ասած, մեծամասնության հետ խաղացել եմ, ճանաչում եմ, հեշտ եղավ, ճիշտ է լեգիոներներին չէի ճանաչում, բայց ամեն ինչ նորմալ է, շատ հեշտ մեր վեցի թիմում։ Թիմում, այսպես ասած, ելի լավ հարձակվողներ կան, մրցակցության մասին ինչ կասես? Ճիշտ ասած, այո, շատ լավ հարձակվողներ կան, դե առողջ մրցակցությունը դա միշտ լավ է թվում, լավ արդյունքներ է գրանցվում, համար ասենք ես դրան նորմալ եմ նայում ու շատ ուրախ եմ, որ այդ առողջ մրցակցությունը թվում միշտ լինում է։ Նախկինում բազմիցս խաղացել ես Գանձասար Կապանի հետ, որպես մրցակից Կապանյան թիմն ինչպիսին էր և հիմա ինչպես ես դիտարկում այդ թիմին, ա որպես։ Ճիշտ ասած, Կապանյան թիմը միշտ եղել է ուժեղ թիմ, շատ ամուր թիմ, միշտ պայքարել է վերևների համար, շատ լավ թիմ է ու ինձ թվում է հենց այս տարի էլ մենք գնում ենք չեմպիոնության համար։ Երկրպագուներն ինչ կասես, նրանք ինչ պետք է սպասեն Գևորգ Նարանյանից? Դե ես եկել եմ այս թիմ օգուտ տալու համար ու դի ամեն ինչ անեմ, որ օգուտ տամ այս թիմին, դե հարցակողին ինչ պետք է սպասեն գոլերին։